Ուրեմն ձևական ֆեյք աճուրդներով հողեր են սեփականաշնորհում Արարատի մարզի մասին։ Հասկանալի, ես հիշեցի այդ դրվագը։ Արարատի խոշորացված համայնքը չեք լուսաբանել, դուք չեք տարածում, դուք գիտեք, որ ձերբակալված մարդիկ կան, առաջի տեղակալը Այո, իհարկե, խափանման միջոցը փոխվել է։ Գրել ենք, բոլորս գրել ենք։ Իրենց հիմա էլ կարող եք ասել, կամերաները մտածում եք չենք լուսաբանում։ Ոչ, դուք չեք, ես հետևում եմ, ես հղում եմ անում, որտեղ է գրված։ Ես դուք տեսեք, դուք կարող եք մի տողով անցնեք, բայց դուք կոնկրետ դեպքը չեք լուսաբանում, չեք ասում, այս մարդը օրինակ, որը իրականացրեց թալան, կոռուպցիա, այսօր մարդիկ աշխատում են տեղակալ, առնում են 100,000 դոլարանոց հանք, որտեղից չգիտեմ, ոչ մեկի տեղ չի հուզում։ Կնեք, դուք Աննա Հակոբյանի մոտ կրթությունը նորաձև է, դրան եք մասնակցել։ Տիկին Հակոբյանին կարող եք փոխանցել։ Տիկին Հակոբյանը հակակոռուպցիոն կոմիտեի ղեկավարն է։ Դե իշխանության հետ կապեր ունի։ Իշխանության հետ կապեր ունի։ Ուղիղ կապեր ունի։ Տիկինը խոսում է, չեք թողնում լսենք, էլի։ Հիմա տեսեք, ես ձեզ, այս ինձ խմբակային, անհամբեր Նարեկ ջան, դու ինձ շատ լավ գիտես, իմ հեռախոսահամարն էլ ունես։ Ես ձեզ սենց խմբով սպասում եմ, օրինակ։ Եթե ուզում եք ձեր հանդեպ, այն մի քիչ մնացած հարգանքը մնա։ Ես իրոք հարգում եմ ձեր աշխատանքը, բայց ոչ թե կողմնապաշտությամբ։ Համեցեք Արարատի խոշորացված համայնք, սկսեք, մի րոպե, սկսեք մարզպետարանից։ Հələ մի հատ եկեք, ես ձեզ լիքը, լիքը, լիքը անթիվ անհամար տվյալներ փոխանցեմ։ Ոնց է, ոչ, ես չեմ աշխատում, ես հասարակական գործունեություն եմ ծավալում, իմ էջերը ունեմ, որոնք շատ ձեր իմիջիայլոց ձեր բոլորի դիտումները գումարած իրար իմ դիտումների չափ չեն լինում։ Դե նա լուսաբանում եք, էլի։ Մի րոպե, մեծ սիրով։ Լուսաբանում եք։ Ես չորս էջ ունեմ, մեկը կվաճառեմ։ Մի վայրկյան, տեսեք, հրավիրում եմ ձեզ, հրավիրում եմ, ինքս պարտավորվում եմ բոլորիդ հետ շրջել, ցույց տալ, ինչ հողատարածքներ, կոնկրետ օրինակ սահմանի վրա, հա, նախկին Խալիստան, ներկա Նոյակերտ գյուղում, ինչպիսի ավազի հանքեր են կոպեկներով, օրինակ, աճուրդով սեփականացվում, ինչպիսի հողատարածքներ, ինչ մարդիկ կան 86 հեկտար հողը, ասենք 15,000 դրամով առնում են։ Սենց բաներից խոսեք, թե չէ եկել եք Հովհաննավանքում, որոնք եկել են հավատքով, տեսեք, ինձ այստեղ, ինձ շատ լավ ճանաչող մարդիկ, ձեր մեջ էլ կան, եկեք անուններ չտամ, գիտեն, ինձ երբեք ոչ միտեղ ստիպողաբար չեն կարա տանել, ժողովուրդ ջան։ Այս հավատքն ա բերել, այս բերել է այն հույսը, որ երբ որ ազատվեցին ձեր, ի դեպ, ոմանց ղեկավարներից, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան եւ այլը, սենց էլ ազատվելու ենք կտրիչներից։ Փաստորեն, իրավապահ համակարգը չի կարողանում այդ հարցերը լուծել։ Իրավապահ համակարգը, հակակոռուպցիոն կոմիտեն։ Ես նոր ձեզ ասեցի, չէ։ Ես չեմ լսել։ Ասեցի, հետևեք ազգային անվտանգության լուրերին, դատախազությանը, նաև ինչու չէ քննչական բաժնին, մի ու շաբաթ դուք շատ հետաքրքիր սենսացիոն լուր կլսեք։ Բայց ես ձեր իրավաբան, ես ձեզ խնդրում եմ, հավաքվեք, խոստանում եմ, ինքս էլ կխնդրեմ ձեզ տեղափոխելու եւ հետ տեղափոխելու հարցը լուծել։ Եկեք լուսաբանեք, տարածեք, թե ինչ ա կատարվում կոնկրետ Արարատի խոշորացված համայնքում։ Վերջի անգամ մեր փողոցներով երբ եք պտտվել։ Մի հատ եկեք, մի հատ փողոց չունենք։ Ի դեպ, ներկա իշխանությունը, այո, ներկա իշխանությունը։ Երևի դու հասկացար ես ինչ եմ ասում։ Զբաղվեք լուրջ, էս անլուրջ ա, ժողովուրդ։ Եթե մի րոպե, եթե ժողովուրդ Պատարագին մասնակցել անլուրջ ա, որ դա ենք լուս, որն ա Լուսաբանելը շատ լուրջ ա, շատ լավ ա։ Ձեր իրավաբան, առաջին մասնագիտությունս տնտեսագետ, երկրորդը իրավաբան, իրավաբան, տնտեսագետ։ Տեսեք, տվեք տենց հարցեր, որ մարդկանց մի սադրեք։ Հիմա եթե ես ուզենամ ձեզ այն ամեն մեկի համար այնց հարց ունեմ, որ տամ չեք կարա պատասխանեք, ժողովուրդ ջան։ Մի արեք տենց բաներ։